Համացեք։ Տեսեք, արդեն ակնհայտ դարձավ, որ գազի սակագինը եւս այս առաջանցի գնաճի ֆոնին ըստ էության ավելանալու է եւ այն պնդումները, որ եւ այն խոստումները, որ գազի սակագին նույնիսկ բնակիչների համար պետք է նվազի եւ այն բանակցությունները դրա շուրջ ապարդյուն եղան, խոստումներն էլ չկատարվեցին, փաստն է, որ գազի սակագինը բարձրանալու է։ Մի հարցը, թե ինչի է բարձրանում եւ ինչ չափով ինչ կոնկրետ նաեւ տնտեսական հետևանքներ կունենա, բայց ամենակարևորը այն արձանագրումն է, որ գազի սակագինը աննախադեպ բարձրանում է սոցիալապես անապահով ընտանիքի սպառող ընտանիք հանդիսացող սպառողների համար 100 դրամից 1 խորանարդ մետրը հայտով նախատեսվածը բարձրանալու է 33% եւ դառնալու է 133 դրամ։ Սա ինքնին կոմունալ ծախսերի ավելացում է եւ պլյուս դրան նաեւ իրապես բերելու է նոր գնաճային ալիք այս առաջանցիկ գնաճի ֆոնին եւ առաջին հարվածը եւ հետեւանքը ստանալու են սոցիալապես անապահով ընտանիքները։ Ձեր բերած պետական բյուջեն վաստատել եք այդտեղ նպաստների եւ նրանց ուղղող միջոցների ավելացում նախատեսված չի, բայց այդ քննարկումների ժամանակ նաեւ պարզ չէր, որ գազի սակագինը եւս բարձրանալու է, առնվազն ակնհայտ չէր։ Հիմա դուք որպես սոցիալական ոլորտի պատասխանատու, նաև պատասխանատու աղքատության հաղթարման եւ այլ ուրեմն այսպես խնդիրներում, ի՞նչ եք նախաձեռնել, ի՞նչ կոնկրետ ուրեմն, որտեղ ձեզ ավելի շուտ է հայտնի եղել այս ամեն ինչը, ի՞նչ նոր ծրագրեր կամ միջոցառումներ կան, որոնք փաստացի չկան բյուջեում, բայց դուք իրականացելու եք այս խնդրին, խնդրի լուծմանը կամ մեղման առնվազն ուղղված։ Հարցինքը պատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Բարև ձեզ, սարգելի պատգամավորներ, ես նախ ուզում եմ չհամաձայնվել այն պնդման, որ բանակցությունները անցել են ապարդյուն, որովհետև նման գնահատականներ տալու համար պետք է գիտակցել ինչքան է գինը սահմանին պահպանվում Հայաստանի համար եւ ինչ գին ունի գազը այսօր աշխարհում, թե բորսայական, թե եվրոպական առանցին երկրների համար եւ այլն։ Այսինքն ես գնահատականները չեմ ընդունում։ Երկրորդը, ես կարծում եմ դուք առաջնորդվում եք զուտ այսօրվա հայտով, որը կալորիականությունից ելնելով առաջարկ ներկայացվել որպես հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին եւ դոգմատիկի, որ այդ հայտը ընդունվելու է կամ ընդունվելու է այն ձևով, որով որ ներկայացվել է։ Ես ավելի շատ հակված եմ վստահ լինել, որ անապահով խավի համար սակագինը գազը չի փոխվելու։ Եվ այդ հնարավորությունը կա, որովհետեւ կարծում եմ դուք էլ պատկերացնում եք, որ կալորիականության հաշվարկի նույնիսկ կիրարկման պարագայում դա չի վերաբերվելու սպառողների մի զալի հատված։ Համացեք արձագանքի համար։ Առնվազն տված խոստումների ֆոնին եմ ես այդ պնդումը անում, որ գազի սակագինը չպետք է բարձրանար, բայց դա չի հարցի բունայությունը։ Նախ ես խնդրում եմ, այսինքն ձեր ասածը հիմա խոստում է, որ անապահով խավի համար սակագինը չի բարձրանալու, ուրեմն հստակ ասեք, որովհետև հայտի մեջ այլ բան է նշված։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, նույնիսկ նման պարագայում ակնհայտը, որ 25% այդ նույն հայտում բարձրանալու է վերամշակող արդյունաբերության ջերմոցային տնտեսներին տրվող գազամատակարարման սակագինը, ԱԳԼՉԿ-ներին եւ այլն, այսինքն սա նոր գնաճային գործոններ են, որոնք որ հաշվի առնված չեն ոչ պետական բյուջեում կանխատեսված գնաճի ցուցանիշի մեջ, դա արդեն ճշտել ենք, եւ ոչ էլ ըստ էության պարզեր միջև տարեվերջ, նախորդ տարվավերջ բյուջեի քննարկման ժամանակ, եւ որ բերեցիք բյուջեն։ Այստեղ առնվազն սա նաեւ հաշվի առնելու, ինչ սոցիալական հետևանքներ կլինի, տարբեր գնահատումներ կան, բայց էական հետևանքներ լինելու է։ Այս մասով կոնկրետ կառավարությունը ի՞նչ է նախատեսում, որպեսզի մեղմի, որովհետև մարդիկ այս գնաճի ֆոնին առանց են էլ աղքատանում են, աղքատության մակարդակն էլ մեր երկրում բարձրանում է նաև գնաճի հաշվին։ Հարգելի պարոն Թադևոսյան,
Հավետիսյան։ Հավետիսյան, ներողություն, ներողություն եմ խնդրում։ Մենք այս ինչի մասին ենք խոսում։ Այսօր սահմանին գազի գինը 22 թվականի համար մնում է նույնը։ Այո, Հայաստանի Գազպրոմը ներկայացրել է հայտ, որով դեռևս 13 թվականին սահմանված կալորիականության հաշվարկի կիրառման խնդիրը դրվում։ Կալորիականության հաշվարկի խնդիրը այնուամենայնիվ ենթադրում է, որ նույն այլ հավասար պայմաններում գազի սպառման ծավալի պարագայում չի փոխվում գինը, բայց իհարկե չի բացառվում, որ սպառումը կարի, որովհետև սպառումը աճում է։ Եվ այդ իմաստով ցանկացած հետևանք հեշտությամբ ես կարծում եմ չզոհացվի։ Եթե դուք գազի գինը կապում եք ապրանքների գնի աճի հետ, ես հասկանում եմ, բայց ամբողջ աշխարհում դա տեղի ունենում, ամբողջ աշխարհում, եւ անհամեմատ ավելի բարձր եւ ավելի շատ կթանկանա գները այն երկրներում, որտեղ գազի գինը 4 անգամ գրեթե ավելի բարձր է։ Հիմա բան չունեմ ասելու, բայց բաղադրիչ խնդիրը բերել կապել կալորիականության հաշվարկի հետ, ես կարծում եմ, այդ հարց պատասխան չի ունենա։ Շնորհակալ